Հարգելի գործընկերներ, այստեղ հարցը հետևյալն է, երբ որ ներկայացվում էր քաղաքացիական իրավական պայմանագրով նույն իրավակարգավորումներով հիպոթեքային վարկից օգտվելու եկամտարկի վերադարձի մեխանիզմով նախագիծը դուք չեք ներկայացրել, թե ինչ եք մերժում, սա մեկ, երկրորդը, հանրաշխարհային կողմից ձեր զեկուցողները, սա նաև ուզում եմ ազգային ժողովի նախագահության ուշադրությունը հրավիրեմ, հանրաշխարհային կողմից հարակի զեկուցողները, ովքեր հանրաշխարհային կարծիք են ներկայացնում, գալիս են այստեղ իրանց կարծիքն են ներկայացնում, այն որ ես գտնում եմ, որ այս բանը սենց է, այն բանը նենց է, այժմ կանոնակարգ օրենքով այդ մարդիկ պետք է գան այստեղ և զեկուցեն, թե ինչ է քննարկվել հանրաշխարհում, հանրաշխարհը ինչ եզակացություն է տվել, դա լիրիկական զեղումների բան չկա, և դրա մեջ չի ներկայացվել, դրա մեջ էլ չի ներկայացվել որևէ բան, թե ինչու չի կարող 500,000 դրամ աշխատավարձ ստացողը և 500,000 դրամ քաղաքացիական իրավական պայմանագրով եկամուտ ստացողը համասար պայմաններով նույն մեխանիզմից օգտվի, ու դա ասում եք դեպ ֆինանսների նախարարությունը եկավ, ասես բանա, էս որ հիմնավորում չկա էս մեկ, բայց էս էլ ասեմ առաջ, եկեք էստեղ ասում եք բանա, այն անգամ բան չարինք, բայց որ շատ եք անում, շատ մի արեք, թե չէ արդեն կասենք պոպուլիզմ եք անում, այսինքն այդ մեզ բան էիք անում, ուզում էիք վախացնել, սպառնում էիք մեզ, հա, ասում էիք բանա, պոպուլիզմ, մենք ձեզ կասենք պոպուլիզմ, ես ձեզ ասում եմ, որ պոպուլիզմ, եթե ասելու լինի, այնքան տես բան կա, որ կասենք պոպուլիզմը, այնքան բան կա, որ կասենք պոպուլիզմը, ամեն օր պոպուլիզմի հետ կապված բան կա, թե ձեզ, թե կառավարության վերաբերյալ կարող եք ասել, բայց եթե ուզում եք նորմալ աշխատել, ես ձեզ ասում եմ, իրոնիաներով մեզ հետ մի խոսացեք, ու այո, այստեղ այն մարդիկ, ովքեր կփորձեն մեզ վիրավորել, մենք իրավունք ունենք, նա ասենք սթափվեք, տեղը բերեք, հանդարտվեք, նա հասկացեք, որ տեղ գտնում, ու հետ եք խոսում, ինչ կա, չկա, ոնց եք, բարել ձեզ, լավ եք, գործը նորմալ է, դե ձեզ լավ որ ընդհանրապես, այս է խնդիրը,